Ես կարծում եմ կամ Նինան, կամ Միքոն պիտի հասկանանք։ Ես մտածում եմ, որ պետք է Նինան այդ բանավեճերի մեջ պարտադիր լինի ինչ-որ տեղում։ Ես նույնպես մտածում եմ։ Ես հիմա պատահական է, բայց միանգամից գրավեցեք այստեղ։ Բարև ձեզ։ Մենք բոլորին դեմ ենք, ծանոթացեք։ Բայց մենք բոլորին դեմ չենք։ Շատ լավ, այդ դեպքում կարևորը գնաք ընտրության, ձեր ուզած թեկնածուին ընտրեք։ Ես քաղաքացի չեմ, ինձ մի Հասկացա։ Դուքի ավելի փափուկ ձևը ո՞րն է, որ ասում են թաղեմ ձեզ։ Չունենամ քեզ։ Չունենայի ձեզ, հա։ Ես ավելի փափուկ չեմ կարող։ Այտենց գրում ես, ինչպես կասեի, ասենք, վարդուր տատին, չունենամ քեզ։ Ու вообще կողրից հանում ես։ Արա ինձ անձնական էլ են սկսել իքը գրել, նշել, բան, ինչ որ։ Տենաս ինչից կլինի։ Էդ թող ասում է Ծնվում կինը։ նրանց ցենց առաջարկ է, ասում է կարող է վերջում անեք սա խաղերը խաղացինք, մենած Սարի Սմբուլը։ Ես նաև նվեր ունեմ մեր հարգելի Վիլենին, որպեսզի փոխանցի քաղաքական իշխանությանը այն, ինչը բացակայում էր այսօրվա զորահանդեսին։ Դա կամուֆլյաժ ձվերն էր, կարևոր որոշումներ կայացնելուց, որպեսզի քաղաքական իշխանությունը ունենա, որպեսզի երբ պատերազմը գիտի մեկ օրից կամ Էսի էջը պոստ է, էլի, երբ տեսնի հակառակորդի բանակը կուտակվում է, Մի դար պոստ է։ այդ որոշումները դժվար կայացնել, խոցել այդ Տելեգրամում գցած է։ խոցել ստրատեգիական Լինք չի կդրած։ խոցել որոշումները կայացման կետերը։ Всё, Հովսեփը կարել ոչ մի բան չանի, вообще հարցազրույց տես, մի հատ էլի։ Հա, մենք ոնց որ պարզ ասեմ, մենք մտածել ենք առաջի բանավեճին Նինան է գնում, երկրորդին Ռոսոն, երրորդին Հա, երրորդին ես, հա։ Դե բայց մի հատ փոփոխություն ա ելել, որ կանանց այդ բանավեճ ասածը ելել է։ Հա, մի հատ մտածենք։ Թե մի կանգ առ, բան։ Ես մտածում եմ, Այդ որտեղ ես գտել, էդ ա։ Նախշների ակցիան լավանալ, այլևս բան անել, քանի Ապեր այդ որտեղ էր գցած այդ իշխանություն, այդ որտեղ էր գցած։ Տելեգրամում լավ է մենք, ես հա գրգեմ քեզ։ Հիմի բանավեճն ենք խոսում, մարդ ենք սպասում։ Հա, Միքոնու բանն է թողնում։ Դե, նայեք, մենք հիմա մի հատ Վանաձոր ունենք, վաղն է Վանաձոր։ Մյուս օրը, մյուս օրը։ Հա, ինչ պիտի անենք, մի հատ էդի եկեք որոշենք։ Ակցիա անում ենք։ Հա։ Դե եկեք Ակցիա չանենք, բուկլետը չի գնա։ Եկեք դե որոշենք։ Սա դավադի տեղած են բուկլետը։ Ինչ ակցիա։ Ես այս անգամ ամոթ ու խաթր կգամ։ Դու ես քշել։ Յուղ վառել։ Հա, դու Կարանք յուղ վառել է անեմ կամ հակառակ։ Ես ասում մեծ-մեծ փրթելը կարանք։ Դե յուղ վառել այսօր արել ես հերիք, հա, էլի ախպեր։ Ոնց։ Դե, Դե Նարեկի հետ որ վազում էր։ Ապա յուղ վառելը, եթե ուզում եք պատվով անենք, մի հատ վելոտրենաժոր պիտի Հա, ճարենք։ դե ջիմից պիտի ճարենք։ Մեկին ջուր խմցնենք մի լիտր, դնենք Դե մի բան անենք, ասենք պիտի մի ժամ, այնպես որ ոտերը բռնվի մյուս օրը։ Եթե տենց պատրաստ մարդ ունենք ու էդի դու պիտի լինես, կամ դու, կամ է բանը։ Խոսքի դու իմաստ չունի, դու դու ինչ անես 20 գրամ ես նյարդել, Իսկ որ կարող են մի 3-4 հատ վելոտրենաժոր դնեն քաղաքացիներն էլ գան յուղ վառելու։ Ապա ես շաբաթ օրը որ չգամ Վանաձոր, օքեյ, չէ՞, ներսի։ Չէ, չէ, դու հանգստացի մի շաբաթ, սա շաբաթ Սպայդերմեն կաշխատես։ Բայց Սավին հորդորի որ գա։ Խիստ։ Հորդորում։ Ով որ կարա հորդորի սա։ Երկու անգամ։ Քարոզարշավը ավարտենք, հաց ուտելու ժամանակ իրար միս ուտելու ակցիան ունենք։ Ռեստորանում սիրուն նկարիչ։ Էդի մարդկանց բան չկա։ Մարդկանցով չէ, վերջին է տենց։ Եթե ուզում եք ինչ-որ մի հատ հրապարակում անեք, Իսկ որ Վանաձորը այդ քաղաքը չէ, որ հրապարակում էր։ Ապա հրապարակումը դե լավ է շարժ կա Վանաձորի։ Կարող գաների կոպիտ ասես մի 10 հոգի ով Ապա Վանաձոր հրապարակ շատ Արցախ որակաշարժը, Արցախ որակում ներքև։ Մենք չտեսանք օրինակ գնտերեցների։ Հասմիկ, էս դու էլ ես ստացել, էս ձեր դուք էլ եք։ Այն որ ասում են Արցախի բարձրաստիճան բոլոր զինվորները, որոնք ժամանակին Հայաստանում անհատույց են ստացել, բնակարանները ազատելու բան են ստացել, դուք էլ եք ստացել։ Բայց շուտ էինք ստացել, բայց չենք ազատել։ Հա։ Շուտ երբ։ Շուտ ստացել էինք, 24-ի։ Չէ, Ախպեր, եկեք դուք քննարկում կազմակերպեք, ես սնունդի հարցով զբաղվում, սոված մարդ կա։ Սա սոված չէ, սա գործ է։ Էս ինչ ա, Սպարտակի Ես էլ եմ մի Պարզ ուշանում է իրան։ Ֆոկուսի մեջ։ Էլ մի րոպե։ Բայց էս մեկ ավելի լավ։ Օրա, այս թրենդը կարող է երկու հատ Spider-Man-ով նկարենք։ Որը։ Երկու հատ Spider-Man-ով։ Ակնոցներով նկարնել ունի, պրոստը իրանից է շեղանկյուն ա, ով ունի շեղանկյուն ակնոցներ։ Հայ, հայ, Կնկարվեմ ես։ Հայկից չնայած Սպարտակի սերը ես այն Spider-Man չիզեր չեմ գալի, հա, մեկը անում է։ Չկա, որ իրեք հոգեն։ Արի, արի, ես սիրեմ։ Յոս ոնց ենք էլի հարցը որոշենք ես։ Այդ կարգին ես կարգին։ Այս բարի։ Որը։ Չէ, առաջինը դիրեցի շատ է։ Երկու հոգի պարող ա պետք։ Ով կպա։ Չորրորդ ով է։ Ով կա։ Արի։ Նոր գնում էր Արցախ մտածել։ Նա տեսի պարենք նոր։ Այս բախից է շերամ, բա։ Արա գացրա, Նիկո, եթե գալիս ես։ Շուտ արա։ 4 հոգով ա պետք է։ Այս վիլոյի Հոմա գալի, ախպեր։ Մեծ տուփիկ եմ տվել։ Ախպեր, մի հոգի կպարենք։ Այ նոր չէ։ Հարցը տվել է։ Չի կարացել պատասխանի։ Արա շատ բարձր է Դու ամենածերինն ես։ Ախպեր, ձերը էլի անգամ։ It's time for Africa. Որ ինչ-որ միթինգների բան են, է, անում, ընդմիջում է երկու րոպե անած։ Your time to shine. People are raising their expectations. Այսինքն հա, բայց միտքը ժողովում ասում են 10 ժողովուրդ եթե Որ ասում են եկեք թարման է։ Ես կարծում եմ կամ Նինան, կամ Միքոն պիտի հասկանանք։ Ես մտածում եմ, որ պետք է Նինան այդ բանավեճերի մեջ պարտադիր լինի ինչ-որ տեղում։ Ես նույնպես մտածում եմ Ալենը լաչառություն կանի։ Ես ուզում եմ ամեն բանավեճի վրա դեմեմի յուրահատուկ լուծումներ մտածվի։ Այնպես որ օրակարգը վերջի պոլին տա, դրա վրան պիտի աշխատեցվի։ Ու էդին էս չի որ որոշեցինք դու պիտի մտածես ու վсё, որոշեցինք դու պիտի մտածես։ Դնենք ճյուղավորենք, էլի։ Պարզ է, ախպեր, բայց մենք դոնե իմանանք ով է։ Քննարկենք ախպեր։ Էլի մի լեվել էլ վերև եթանք։ Որ խնդրեմ, էդի մեզնից մաքսիմում 10 րոպե է տանում։ Մի րոպեվա մեջ լակոնիկ բան կհայտարարեք ամեն մեկը, ոնց որ ինչ կոնկրետ տեխնիկական ակնկալիք ունեք այդ բանավեճերից։ Իմ կարծիքը հետևյալն է, պետք է ֆիքսենք, որ ֆորմատը պիտի այնց լինի, որ մենք չմտնենք լաչառության մեջ։ Ով որ դրան կհամաձայնվի, դրան պատրաստ կլինի, ոնց որ այդ մարդը կինա։ Ես նաև մյուս կողմից իմ անձնական կարծիքն է, Հոսոն ինձ թվում է կարա տրվի նրան, որ տենց մտնի, սկսի կոպիտ ասած, ինքն էլ չջոգի, ոնց էդի եղավ։ Սադրանքի տրվի։ Հա, այդ ռեալ ես տենց եմ մտածում։ Օրինակ, բանի դեպքում, ասենք պայմանական իշխանի դեպքում, այտենց չեմ մտածում։ Իշխանը դա ավելի հանգստի մեջ է ալնելու։ Հոսոն կարա չախի ու դա կարա լավ ազդեցություն ունենա օբշի մեր բանի վրա, բայց եթե դա այտենց ոնց որ եղավ որտե լաչառություն է տիրում, էդի շատ վատ կլինի։ Իմ բանը նա, որ ով էլ գնա, ինչ ստրատեգիա ունենք, մենակ այդ ստրատեգիան պիտի պահի։ Եթե այդ ստրատեգիան չպահի, պրոբլեմի առաջ ենք կանգնելու։ Եթե դու այնտեղ կարաս դառնաս միջին վիճակագրական ժողովրդի ձայնը ու սիրտը, եթե մարդը քեզ լսելից հասկացավ, որ այ հիմա ինքը հստակ հասկանում է դու ինչ էմոցիաներ ես զգում, որտեղ է տեն է ինչ ինքն է զգում, դու կարաս այդ բանավեճը բեկես, եթե չէ, չէ։ Էս այն պատխոդն է, որը ես հավատում եմ, էդ այն պատխոդն է, որը ես կիրառել եմ հմեկում, ու դուք գոնե վյուերի տեսանկյունից տեսել եք, որ դա աշխատում է, ու դա իմ սպիտակ մայքից չի, դա իմ խարիզմայից չի, ես բնավ մեր մեջի ամենախարիզմատիկ անձնավորությունը չեմ և բնավ ամենատաղանդավորը չեմ շոուներ կազմակերպելու հարցում։ Դա հստակ աշխատող չափելի պատխոդ է։ Եվ դու դա կարող տեսնեք վաղը, երբ որ ես մի ժամ, համարյա մի ժամվա կարգի սուգուբը տնտեսական թեմայի շուրջ կառուցված բանավեճի շրջանակներում, երբ որ հստակապես դա են անում, ասում են այն տելևիզիայի մեջ ջան, ասում են ոնց եք բան անելու, զավոդ բացելու, դու այդ հարցին պատասխանի մի ուղղորդի, ոնց եմ ես աշխատում այդ հարցի հետ։ Ես դա անելով տեսել եմ, որ դա աշխատող պատխոդ է։ Ու կարծում եմ, որ մենք դա հենց դա պետք է անենք և ոչ մի այլ բան։ Հիմա գալով այս կետից, քանի որ այս բանավեճը իմ համար կարևոր է և ես քանի որ կարծում եմ, որ սա մեր անցողի շեմը հատել չհատելու հարցն է, ամենայն սիրով ու հարգանքով ես պրոստ հակաբարոյական կհամարեմ, եթե ես հիմա չասեմ այն, ինչ որ ուղիղ անկեղծ մտածում եմ, ընկերներ։ Մեր համար շատ դժվար է եղել Ռուբիկոնը հատել ու այդ out of box մոտեցմանը գալ։ Այնքան դժվար, որ ես մինչև հիմա, ախպեր, մեր իմ իսկ մտածած ակցիաներին մասնակցելուց չեմ կարող մեջից սաղ էներգիան հանեմ, ասենք ես էդի մտածել եմ, որ կայֆ է, ես էդի չեմ ամաչում անեմ, ես էդի նույնիսկ անում եմ, բայց իմ մոտ լավ չի ստացվում, որովհետև ես այդ խմորից չեմ սարքած։ Էդի շատ բարդ գործ է, էդի կարող եմ անի Արամոն, էդի կարող եմ անի Սպոն։ Ռիլզերի մասով էդի կարող եմ անի Արամոն։ Դժվար է այդ ռամկի, այս ստանդարտ ռամկից դուրս գալ։ Եվ ես այդ առումով հասկանում եմ մեզ բոլորիս, այդ թվում ինձ։ Իմ կարծիքն է, ընկեր և ընկերներ, ես տենում եմ, որ և Հովսեփը, և Նինան տրամադրված են ավելի լուրջ, ավելի ծանրակշիռ քաղաքական վարքի, կեցվածքի ու բանավեճի, որը որևէ այլ իրավիճակում իմ համար ավելի ընդունելի պատխոդ է և ես էլ եմ այդ խմորից սարքած և իմ համար շատ դժվար է ուրիշ ձև ինձ պահելը, քան իրանք են տենում, բայց ես ախպեր համեմատության մեջ, ես չեմ կարծում, որ իրանք խայտառակ կլինեն որևէ բանավեճում, բայց համեմատության մեջ ես չեմ կարծում, որ թե Հովսեփը, թե Նինան կոմֆորտ կզգան այն տակտիկայի ու ստրատեգիայի մեջ, որը ես կարծում եմ, որ ամենաարդյունավետն է մեր բանավեճեր վարելու պրոցեսի մեջ։ При всём этом ես усердно գիշեր ցերեկ պատրաստ եմ աշխատեմ և Հովսեփի և Նինայի հետ, եթե որոշումը կայացվի այնպես, որ իրանք են մասնակցելու այդ բանավեճերին, տակտիկա գծելու, իրանք ցանկությունների, կերպարի, նախասիրությունների հետ հաշվի նստելու, կոմպրոմիսային լուծումներ գտնելու, ամեն ձևի full մեջ եմ, եթե մենք այդ որոշումը ենք կայացնում, բայց ես համեմատության մեջ չեմ կարծում, որ այն տրամադրվածությունը ու այն ոճը, որ իրանք ունեն քաղաքականություն վարելու, ինչը հրաշալի է սովորական Այդ մասերը, բայց կարճ կոնկրետ, այսքան Սա էս քունը տանում է, մեր Քո առաջարկն էլ ասա, էլի մի անգամ, եթե ասիր քո առաջարկն էլ ասա։ Ովքեր են ուզում մասնակցել։ Եթե դու կուրացիա ես անում, գծում ես, դու էլ պատկերացնում ես ինչ-որ մեկին, ով որ կարա քո գծածը իրականացնի։ Ելանք տուն ատե, էլի թեմա։ Արա,